Սա չափազանց կարևոր է, լսենք ու տարածենք։ Էդի հմի չի հայտնի, ինգեր, հմի իրան պետք չի, որ հայտնի։ Էդի ընտրություններից հետո պտենով, եղած ձեներն է չփախն իրա ձեռի։ Կաշիրն է, 3 ուժն է, ոչ այդա կաշիր միանալու են իրար, բայց հմի իրանց մեջ, հմի իրանց մեջ էլ է կռիվ գետա, ինչ իմար, լիդերի կռիվն է, որ ուժը շատ ձեն տարա։ Էս ձայնագրությունը հրապարակել է հակակոռուպցիոնը։ Էս ձայնագրությունը արվել է Քոչարյանի շտաբում։ Քոչարյանի շտաբում խոսում են նրա մասին, որ իրանց բառերով ասած Դոդը, Բութ Ծառուկյանը, Քոչարյանը եւ Սամոն միանալու են իրար ընտրություններից հետո։ Սա չափազանց կարևոր է։ Եթե մինչև այս պահը չկար հաստատված նրանց կողմից նմանատիպ բան, ապա հիմա սա առավել քան հստակ է։ Սրա մասին խոսում են իրանց շտաբի պետերը։ Նախ տարածեք այս տեսանյութը, պարտադիր տարածեք այս տեսանյութը, որ չլինի մարդ, որ չիմանա սրա մասին, որ սրանք բոլորը նույնն են ու իրենք իրենց շտաբներում են խոսում սրա մասին։ Երկրորդ, միակ հակաքայլը սրա դեմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընտրելն է։ Թույլ չտաս, որ քեզնից գողանան քո երկիրը։ Թույլ չտաս։ Քվեաթերթիկ 16, տարածիր տեսանյութը։